Մաթեմատիկա, 3-րդ դասարան, դաս 13. Ստուգիր եւ գնահատիր գիտելիքներդ։ Ինքնուրույն աշխատանք 25 րոպե տևողությամբ։ Որքան է 582-ից 724 բնական թվերի քանակը։ Դա իմանալու համար պետք է պարզապես կատարենք հանման գործողություն։ 724-ից հանենք 582։ 300-յակին գումարած 2 տասնյակ գումարած 5 միավոր գումարը ներկայացրու թվի տեսքով։ 325։ Հաշվիր 72-ը բաժանած 9-ի գումարած 8 անգամ 6 արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կկատարեք, դարձյալ հիշելով, որ նախ կատարելու ենք բաժանման եւ բազմապատկման, ապա գումարման եւ հանման գործողությունները։ Գտիր 486 եւ 315 թվերի գումարը։ Պարզապես պետք է գումարենք։ Քանի տասնյակ կա 537 թվի տասնյակների կարգում։ Պետք է պարզապես նայենք տասնյակների թվին։ 537 թվում ունենք 3 տասնյակ։ Քանի միավոր է պարունակում 248 թիվը։ Այս դեպքում նայում ենք միավորների քանակին։ 8-ը միավոր։ Իսկ հիմա հաշվիր վաստակածդ միավորները ըստ աղյուսակի։ Առավելագույնը կարող ես վաստակել 12 միավոր։ Յուրաքանչյուր վարժության ճիշտ պատասխանի համար ստանում ես 2 միավոր։ Հաշվիր, թե արդյոք քանի վարժություն ես ճիշտ կատարել եւ դրանք գումարիր իրար։ Պատասխանները տրված են։ Վարժություն 78։ Շարունակելով 1-ը մյուսին, 5-ով վերջացող թվերը կարդացեք նվազման, իսկ 8-ով վերջացողները աճման կարգով։ Հիշեք, նվազման կարգով թվերը գրելու համար պետք է գրենք մեծից փոքր, իսկ աճման կարգով թվերը գրելու համար պետք է գրենք փոքրից մեծ։ Կարծում եմ վարժությունը ինքնուրույն կկարողանաք գրել։ Վարժություն 79։ Պարկում կար 84 ընկույս։ Հայկը վերցրեց 24 ընկույս, իսկ Կարենը ավելացրեց 28 ընկույս։ Քանի ընկույս եղավ պարկում։ Գործողությունները կկատարենք հերթականությամբ։ 84-ից կհանենք Հայկի վերցրած 24-ը։ Կստանանք 60։ Ապա կգումարենք Կարենի ավելացրած 28-ը։ 60-ին գումարած 28 հավասար է 88։ Քանի ընկույս եղավ պարկում, պատասխան 88 ընկույս։ Պարկում կար 56 ընկույս, Արան ավելացրեց եւս 28 ընկույս, իսկ Արմենը վերցրեց 14 ընկույս, քանի ընկույս եղավ պարկում։ Դարձյալ նույն ձևով կշարունակենք։ 56-ին կավելացնենք Արայի ավելացրած 28-ը, այսինքն 56-ին կգումարենք 28, ապա ստացված պատասխանից կհանենք Արմենի վերցրած 14 ընկույզը։ Վարժություն 80. Կատարիր գործողությունները։ Գործողությունները կկատարեք ինքնուրույն։